3, 2, 1, and liftoff of Space Shuttle Discovery. 1964 թվականից սկսած Discovery տիեզերանավը բազմիցս է ուղարկվել երկրի ուղղացիր։ Այն ամենահին եւ Միացյալ Նահանգների տիեզերքի գործակալությանը ամենաերկար ծառայող տիեզերանավն է։ NASA-ի Discovery առաքելության ղեկավարի խոսքերով, տիեզերանավի թռիչքը հետաձգվել է մի քանի օրով եղանակային պայմանների եւ տեխնիկական խնդիրների պատճառով, սակայն տիեզերանավը պատրաստ է իր առաքելությանը։ Սա Discovery-ի 39-րդ առաքելությունն է։ Discovery-ի 11-օրյա առաքելության նպատակը միջազգային տիեզերակայան շուրջ 3885 կիլոգրամ կշռող տեխնիկայի փոխադրումն է։ Տիեզերքը փոխադրվում նաեւ օգնական մի ռոբոտ։ Smithsonian ազգային տիեզերագնացության թանգարանից Valerie Nelson-ը նշում է, որ տիեզերանավը հսկայական աշխատանք է իրագործել։ Այն 2 անգամ ուղարկվել է ռուսական Միր տիեզերակայան եւ շուրջ 13 անգամ միջազգային տիեզերակայան տարբեր առաքելություններով։ Այս տիեզերանավը առաջինը տիեզերք վերադարձավ մյուս տիեզերանավերի պատահարներից հետո։ Այս տիեզերանավը առաջին անգամ տիեզերք ուղղվեց կինոթաչում։ NASA-ն ծրագրում է եւս 2 առաքելություն մինչեւ այս տարվա վերջ՝ տիեզերական ծրագրի ավարտը, որից հետո NASA-ն տիեզերքում իր գործունեությունը կծավալի ռուսական, եվրոպական եւ ճապոնական տիեզերակայաններից։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։